Զուտ ուզում եմ հասկանամ, այս մարդը ինչ է ասում։ Ընկեր Սարգսյան, այսինքն ոնց երրորդ ժամկետ չի։ Հա, ձերը միտեղ հասկացանք, երկու ժամկետ նախագահ եք եղել, հետո վարչապետ առաջի անգամ եք դառնում։ Այս ձեր մեր գլխին սարքած սահմանադրության արդյունքում, բայց Նիկոլը երրորդ ժամկետ չի։ Մի հատ լսենք էլի մի րոպե հələ։ 39 վայրկյան է ընդամենը։ Նիկոլ Փաշինյանը դեմ էր ձեր երրորդ անգամ ընտրվելուն եւ այսօր արդեն երրորդ անգամ տեսանք, որ նա ընտրվեց։ Այս մասով ձեր գնահատականը։ Նախ ես երրորդ անգամ չեմ ընտրվել։ Երրորդ ժամկետին։ Երրորդ ժամկետ չեմ ընտրվել, որովհետև ես երկու ժամկետ եկել եմ, եղել եմ հանրապետության նախագահ, երրորդ ժամկետ դա նախագահի ժամկետ չէ, դա իրենց կողմից հնարված քարոզչական թեզ էր։ Եվ չեմ կարծում, որ ինքն էլ է հիմա երրորդ ժամկետ ընտրվում, որովհետև նախկին երկու ընտրությունները եղել են ոնց արտահերթ։ Այնպես որ երրորդ ժամկետի խնդիր չկա։ Ստացվում է, ըստ հարգարժան մեր երրորդ նախագահի, Նիկոլը առաջի անգամ է ընտրվում, այսինքն հələ կարամ երկու անգամ էլ ընտրվի։ Գլուխ չեմ անում ես։ Ընկերներ, դուք գնահատական տվեք, թե ինչ ասա։ Լավ եղեք, ինչ ասեմ։